ասացիք, որ Հայաստան առանց Արցախ չի լինելու եւ Արցախ առանց Հայաստան չի լինելու։ Հիմա իշխանության այս քայլերը արդյոք միտված են դրան, որպեսզի պահպանվի եւ Հայաստան եւ Արցախ, եւ նաեւ ընդդիմությունը պնդում է, որ երկիրը գնում է դեպի կործանման։ Ինչ եք կարծում, հիմա իշխանությունը ինչ դրամաբանությամբ է շարժվում։ Ամեն ինչ տանք եւ ազատվենք ու Հայաստանը թրքական վիլայդ դարձնենք, այդ դրամաբանությամբ։ Եթե երթմանս տեքստին ծանոթ եք, ապա հասկացաք, թե շեշտադրումները հենց կոնկրետ թիրախավորված ինչին էին ուղված։ Դեկինք պարոն, բայց ինչ եք կարծում, արդյոք ընդդիմությունը բավարար չափով պայքարում է, եթե խնդիրներ են տեսնում, եւ միայն ազգային ժողովում հայտարարություններով, ելույթներով կկարողանան արդյոք կանխել այն ամեն ինչի մասին խոսում են եւ այն վտանգները, որ տեսնում։ Այս իրավիճակը 1 օրում եւ 1 տարում չստեղծվեց, եւ այնինչ ունենք 1 օրվա եւ 1 տարվա գործողությունների կամ գործընթացների հետևանք չէր։ Սա տասնամյակներով ընդհատակում տարված եւ արդեն 3 տարի առաջ բացեի բաց արդեն իշխանական լիազորություններով օշտված անձինք, ովքեր տասնամյակներ հակապետական հակազգային քարոշչությամբ էին զբաղվում, արդեն վերջին 3 տարիներին իրենց իշխանական լծակներով այսպես զինված սկսեցին հակապետական ու հակազգային գործունեություն ծավալել, այնպես որ ակնկալել ընդդիմադիր դաշտից 1 օրում այսպես առարկայական վճռական հակահարված իրադրությունը բեկելու, կարծում եմ, որ խելամիտ չէ, որովհետև մեր հասարակությունը տարիներ ահաբեկչական տեղեկատվական ահաբեկչության զոհ է եղել, եւ մենք պետք է ամեն վարկյան, ամեն օր աշխատենք, որպեսզի կարողանանք այս կործանարար թմբիրից դուրս բերել հայ ժողովրդին եւ մեր պետականությունը։ Տեկին Կարպեյան, եթե ձեր հայրը եւ մյուս հերոսները ողջ լինեին, ինչ եք կարծում, այլ կլիներ իրավիճակը, եւ ինչպես իրենք կարձականքեին ներկայիս իրողություններին եւ նոյեմբերի 9-ի այդ փաստաթղթին։ Պատմությունը եթեներ չի սիրում, ես էլ սովորաբար եթեներով չեմ առաջնորդվում, բայց իրենք իրենց գործով են ապացուցել իրենց նվիրումն առհայրենիք, եւ մեզ բոլորիս նվիրական հայրենիք են պարգևել, այնպես որ գործն է խոսում, քան լոկ բարերը։ Ինչ եք կարծում, արդյոք իսկապես արժևորվել են նրանց արած գործերը, հայրենիքին մատուցած ծառայությունները, եւ հերոսների կերպարը այս ընթացքում ինչ եք կարծում, ինչ որտեղ նաեւ այսպես աղավաղվեց, այսպես ասած, կամ իրենց աշխատանքը նսեմացվեց, թե ոչ, ինչ տեսակետով, որովհետեւ շատ է խոսում արժեքների մասին, որ որոշակի արժեքներ խեղվել են, բոլոր տեսակի ազգային արժեքներն են խեղվել, եւ բնականաբար հերոսների կերպարն ու հերոսական անցյալ ունեցող հաղթական սերնդի եւ հաղթական հայրենիքի կերտողների վարկն ու հեղինակությունն էլ բնականաբար անմասն չի մնացել այդ հարցակումից, այնպես որ ցանկացած ազգային արժեք, որը կարող է ձեր մտքով անցնել, եղել է հարցակման տակ։ Դուք ինքներդ ինչու որոշեցիք վերցնել մանդատը, ինչ առաքելությամբ եք եկել խորհրդարանի, ինչ եք անել։ Առաքելությունս երթմանս տեքստում հստակ 3 հնչեցրի. Հանուն ազատ անկախ եւ միացյալ հայրենիքի։ Պիտի պայքարեք այս միանշանակ։ Այլ այլ շարժարիթ եւ այլ հավակնություն չի եղել։ Եմ ինչպես եք պատկերացնում խնդիրների լուծումը, քանի որ իշխանությունը խոսում է այն մասին, որ պետք է ստեղծվի հանձնաժողով, որը կզբաղվի սահմանազատման աշխատանքներով, եւ նշվում է նաեւ, որ Արցախի հարցով էլ են զբաղվելու։ Դուք ինչ եք կարծում, իսկապես այդ ամենը իրականության մեջ կա։ Ես որևէ գործընթացի, որը իրականացվում է այս մահվան կուսակցության ներկայացուցիչների հանցախմբի կողմից, լուրջ չեմ վերաբերվում այն առումով, որ իրենք կարող են որևէ իրավիճակում հայանպաստ եւ հայկական շահը ու ազգային շահը ներկայացնող գործողություններ ծավալել, այնպես որ իզուր եմ համարում անգամ անդրադառնալ իրենց այսպես իմիտացիաներին աշխատանքին։
Noiembrie îi pasta tăcuti masini și caroghe casel. Ișchamțiunea asume pentru că în cazare vor zin vor nericiang. Andimulțiunea pentru mai vor abeli șut caroghe împătenea spunând atareținel. Înșpăsesc vor acu putanul arma baiți hai tălăruțiunea. Da, dava cea neagire. Așcanu.